Այն սիրելի հեռուստադիտող Դիանա Ոսկանյանը։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Դուրս ա գալի խաղից։ Հա, վերջ։ Խաղի կանոնն է այդ ձև։ Ուրեմն այս դեպքում նայ, ես սովորեմ, որ մարդ պիտի պարտվի, որ խաղից դուրս գա։ Ճիշտ է։ Ստե Սպորտի կանոններով։ Ապրե սպորտի կանոններով, կյանքի կանոններով էլ։ Պիտի մարդ պարտվի, նոր դուրս գա։ Հասկանում ես։ Ստեղ չգիտեմ, ես ինձի պարտված եմ զգում, որ անարդարությունից ես եմ ինձի պարտված զգում, ինքը չի պարտվել։ Հասկանում ես, ու ես ամենասկզբից Դիանային խոսք էի տվել, որ ես իրան կպաշտպանեմ։ Յա, ավելի ռո։ Ռաֆա Բուֆալոյին 3 եթերաշրջան կանչել եմ նախագիծ։ 2 անգամ Ռաֆա հայտնվել է մեր չաթում ու տարբեր մրցումների պատճառով չի մասնակցել։ Երկրորդ անգամ, երբ որ ես զանգեցի, ասեցի Ռաֆա ոնց որ մասնակցել հետ կապված, ասեց արա, ասեց ես քեզ շատ եմ սիրում, բայց մի հատ տեսակ եմ, որ եթե ես մի հատ որոշում եմ բարձրաձայնում, երբեք դա չի բեկանվում։ Եթե ես մի բան ասել եմ, ես արել եմ։ Եթե ես ասել եմ սենց կանեմ, ես եթե սենց դրություն լինի, ես էդի արել եմ։ Ու ես խոսք եմ տվել, որ կպաշտպանեմ մինչև վերջ, որտեվ առաջի մրցումի վաղ լարվածությունը, նեղվածությունը տեսել եմ, ուզեցել եմ պատժկա անեմ։ Իմ կողմից մի քիչ ճիշտ չի լինի, որ այս քայլը ես չանեմ, որտեվ Վերջին անգամ ես հարցնում եմ, ոչ մի քննարկում չի լինում։ Ռաֆի որոշումից հետո կամ Ռաֆն է լքում, վերադարձնելով իրեն, ես կվերադարձնեմ իր, հա, Arm Games-ի значок-ը կամ Դիանա Ռաֆ։ Տղա, ախպեր, հետ արի։ Տղավարի հետ արի, ասում եմ, ընկեր, օրս արում ես, դեմքես դու, ա գիտես ինչքան բաներ կա, հետ արի, ախպեր։ Ախպեր, այս աղջիկը կների սիրես քեզ, օրսավ հետ արի, ընկեր։ Ռաֆա Բուֆալոն լքում է նախագիծը։ Բայց հաջող անեմ նոր։ Այս Давай, թե կգրսեք էթա։ Ինչը։ Ա դեմքես դու, օրս, ընկեր, օրս դեմքես դու։ Այս Ռաֆոս լրիվ դեմք ա, օրս արի վախտա թե դուրս գալու, հազար անգամ ասի, մնա, մնա, չի մնում էդտեղ, ջենտլմենություն անեմ, հալալ է, ինչ ասեմ։ Ես վստահ եմ, ես մի օր քարտ եմ քաշելու, որ մեկին կարամ հետ բերեմ, քեզ եմ հետ բերելու։ Ծափահարություններով Սիրելի հեռուստադիտող, Arm Games 2026 թվականի ամենավայրի կերպարը Ռաֆա Բուֆալոն իր որոշումով լքում է նախագիծը։ Վստահ եմ, որ կտեսնում եք ընկերս։ Պարզվում է ամենավտանգավոր մասնակիցը, ամենապուպուշ մասնակիցն էր։ Ես վստահ եմ, որ հետևորդների թիմը ամենաշատն ուրախացավ այս որոշումից հետո, իսկ մենք շարունակում ենք։